Ճիշտնասած, ընդամենը մեկ ու երեք քառորդ կրթություն ունեմ, տարաճանաչ չեմ, ասեմ, որ ՀՀ ստեղծված իրավիճակից դուրս գալու գործողությունների ծրագրի սահմանման մասին, չէ՞, այդ հարցն եք քննարկում։ Ուրեմն, հարգելի, խնդրում եմ, ոչ մեկ չվիրավորվի, չնեղանա, մենք ֆրանսիացի մատուցողներ չենք, որ այսօր ժպտալով կարող ենք կոմպլիմենտա ինչ-որ քաղաքականություն վարել։ Մենք ցավալի է, որ չգիտեն շատերը, որ ինչ է նշանակում ազգային ուժ, ստեղից տենց հնչեց, ազգային ուժ դա մարդիկ են, ովքեր դավանում են ազգային պետություն, ազգային գաղափարապարությամբ կառուցելու հետ կապված ուժեր են։ Հիմա ինչ վերաբերվում է նրան, բոլոր գիտնականներից ներողություն եմ խնդրում, բայց հիմա մենք այլ հարց ենք քննարկում, ծրագիրը, որը որ կա, որ այո, 30 տարի քանդվել է մեր դպրոցը, մեր ակադեմիան, քանդվել է մեր մարդը, հայը որպես անձնավորություն, մենք բոլորս գիտենք, մենք ներկա ենք եղել և 90 թվի պատերազմին, և ինչ իրադարձություններ տեղի ունեցել դրանից հետո, ով է մեղավոր և այլ և այլն։ Ձեր ծրագիրը իրականացնելու համար գոյություն ունի ընդամենը մեկ խնդիր, որի մասին մենք այսօր պետք է խոսենք, այդ ճանապարհը պետք է գտնենք։ Չտեսնված ծրագրեր, հիմա կես ժամ, որ այստեղ շատ խելացի մարդիկ կան, կես ժամ տան, կես ժամում հարված ծրագիր գրեն խելացի։ Թե կուսակցությունները, որն ազգային, ապազգային և այլևալն, դա էլ ասեմ։ Այս բոլոր ներկա սպեկտրը կուսակցությունների առաջերտին չի համապատասխանում Հայաստանի բնակության քաղաքական դաշտի սպեկտրը, մեկ, և երկրորդը, թե ինչի են բերել նրանք, մենք բոլորս հասկանում ենք։ Եվ որպեսի մենք չունենանք նույն հինը, նորի տեսքով, նոր դեմքերով, հարկավոր է բոլորս ունենանք հայեցի մտածելակերպ և փոխենք մեր ուղղությունը։ Հիմա մի գրավական կա, Նիկոլ Փաշինյան անձնավորությունը, ի տարբերություն ձեզ ասեմ, դուք մտածում եք, որ ինքը անունակության հետևանքով է, այս փաստաթղթերը ստորագրել, հանձնել, դա ծրագրավորված եղել է, դա կանխամտածված եղել է, ամեն ինչ այնպես, որ մեր տարբերությունը մտածելակերպի դրանումն է, ու մենք լավ տեղյակ ենք։ Ինչպես պետք է ազատվենք Նիկոլ Փաշինյանից։ Հարգելի քաղաքական կուսակցություններ, ովքեր որ ասում են, կուզեին մկրտիչներ ստեղլներ և բանը, կա ելք, ես Նիկոլի բարերով չեմ խոսում, մեր բարերով, ելքը կա, և սեղանի վրա դրված է, եկեք հրաժարվեք ձեր մանդատներից, 11 կուսակցություն է մասնակցել անցած ընտրություններին, մի քանիսը հիմա գորում գոչում են 17-ի մեջ Վազգեն Մանուկյան են բերում, Վազգեն Մանուկյանի գործունեությունից էլ ենք ծանոթ։ Իդեպ ձեր հոր եղբայրը առաջի Մովսեսը Գորգեսյան, առաջի այն մարդկանցից էր, ովքեր դարավ զոհ այն քաղաքականությանը, որը սկսվեց 30 տարի առաջ, մենք լավատեղյակ ենք։ Եվ ասում էր կեցը այն Հայաստանը, որ վաղն է գալու, այս նա չգիտեր, որ դրանից հետո ինչ Հայաստան է գալու և ինչ է բերելու կուսակցական կռիվն ու պայքարը, որոնց ծրագրի մեջ ամեն ինչ պարզ ու գեղեցիկ գրված է, իշխանության հասնել։ Այդ իշխանության հասնելու բառը, որ մեջի ջնջեմ, ես չեմ հասկանում ինչ պայքարա տեղի ունենալու։ Եկեք փորձեք մի անգամ գոնը ուշք թեք բոլորը ձեր մեջ, շատ ներողություն, չեմ չարաշահի, կես ռոպել եմ խնդրում։
Պայմանավորվեք մնացած բոլոր 11 կուսակցությունները, ովքեր որ մասնակցում էին ընտրությունների, դա ես օրենքի սահմաններում եմ ասում, դուք ելք եք ուզում, ես ելքը տալիս եմ, որ ոչ մեկ էլ ես դահլիճ չմտնի և այսպիսով կստեղծվի խորհրդարանական ճգնաժամ։ Կանեք այդ քաղաքացիական ռիսկը ունեք, անեք, վայր դրեք, պայմանավորվեք, իդեպ մի քանիսը հիմա այդ 17-ի մեջ են գտնվում, փողոցից են գորում, Նիկոլ Փաշինյան հեռացիր, թող իրենց գործողությունով ապացել Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Եկեք սենց անենք, ավել բան չեմ ասում, ելք եք ուզում իրավիճակից, դա է, գրավականը Նիկոլի հեռացումն է կես ժամ շուտ, խնդիր է դրված, կես ժամ շուտ, ում պատերազմը վերջացելա չգիտեմ, մերը չիս վերջացել, մերը նոր ա սկսվում, և մեզ վախացնել քաղաքացիական խժդժումներով, էտո որ սարքել են, թո իրար մեջ կրվեն, մենք գարանտ ենք լինելու, որ ոչ մի քաղաքացիական պատերազմ չի լինի, մեր մեջ կան և առաջի օրվանից մինչև վերջի օրը պատերազմողներ, և շատ լավ գիտենք ինչ է տեղն ունեցել պատերազմի դաշտում, մենք 90-ից 94 թիվը չենք արյուն թափել, որ այսօր ինչ-որ մեկը վաճառի ես երկիրը, կներեք, ուզում ենք հայնությանս համար, հազար մերում ուզում եմ ուղակի, ելքն էիք ուզում, ելքը ասում եմ։